Հայաստանում հակարցախյան շարժում է սկսելու։ Հակարցախյան։ Ինչ է, ինչ այդքի զարմացակ։ 2008 թվի մարտի 1-ին, երբ որ Նիկոլը ասում էր, այդ տականք արցախցիներին Ղարաբաղցիներին ստեղից պի լարենք։ Ասում էր, թե չէր ասում։ Ասում էր, հիմա այդ կինը եւ Արցախից Նիկոլի եւ իր շրջապատի նկատմամբ նման ելույթները Նիկոլի կողմնակիցների, ասենք 100 հոգի, ԶԼՄ-ները իրա, որ փչեն այդ փուչիկը, այդ 100-ը կարա դառնա 50,000։ Եվ մարդիկ կասեն, չհասկացա, այս Ղարաբաղցի քիչեր թալանեցին, մեր երեխեքը գնացին զոհվեցին, հիմա մի հատ էլ մեր դեմ սուր են ճոճում, ատամ են կրճտացնում, դուք ուշադրություն դարձեք, ես հիմա չեմ ուզում այդ կոչեցյալի երեկվա այդ բանը, հարց ու պատասխանը լրագրողների, իր ասացների մեջ կարմիր թելով այդ միտքը առաջն ոչ ցցուն կերպով, ոչ ատամ ցույց տալով վերևում էր, դուք կնայեք շուտով Փաշինյան Նիկոլի թեթև ձեռամբ Հայաստանում սկսելու է հակա Ղարաբաղյան փորձ արվելու։ Մենք ես անձամբ ես իմ ընկերները դրա դեմ առնելու ենք, փորձելու ենք առնել։